Դուք Երևանից այստեղ եք, նստածույց եք անում, ձեր պահանջն եք ներկայացնում քնչական կոմիտեին, բայց կարծես թե որևէ տեղաշարժ չկա, քնչական կոմիտեից որևէ արձագանք չկա, հա, կխնդրեմ մանրամասնեք, թե Երևանից մինչ այս պահը ձեր պահանջներին ընդառաջ ինչ է արվել։ Ուրեմն 1 տարի առաջ մենք նախաձեռնեցինք այս շարժումը ծնողների, նպատակ ունենալով այնիշ տեղի ունեցել Հայաստանում 2020-ի սեպտեմբերին բերել իրավական դաշտ, որովհետև անցյալ տարի ապրիլի 13-ին այնինչ հայտարարեց այս երկրի ղեկավարը, ուղղակի ինքնախոստովանական ցուցմունք էր։ Այսինքն ես կարող էի կանգնեցնել պատերազմը, արդյունքը նույնն էր լինելու, ուղղակի առանց զոհերի։ Այսինքն նա խոստովանեց, որ իր որոշումից էր, իր մեկ որոշումից էր կախված այդ 5000 տղան կապրեն, թե չեն ապրի։ Մարդկային կյանքերի հանդեպ այսպիսի վերաբերմունքը, կարծում եմ, հիմք էր այս ամենը բերել իրավական դաշտ և գոնե որոշ գնահատականներ ստանալ իրավական հարթության մեջ։ Մեկ տարվա ընթացքում մենք համոզվեցինք, իհարկե այնպես չէր, որ դա մեծ անակնկալ էր մեզ համար, բայց կարգը դա էր, ճիշտը դա էր, և մենք փորձեցինք այդ ճանապարհը անցնել։ Մեկ տարվա ընթացքում համոզվեցինք, որ Հայաստանում գոյություն ունեցող բոլոր իրավական կառույցները մեկ մարդու անձնական օգտագործման համար են ծառայում։ Մենք ունենք Նիկոլ Փաշինյանի անձնական օգտագործման քնչական կոմիտե, կոմիտեի ղեկավար, որին դու գիտեք, մեկ օրվա մեջ մի քանի պաշտոն էր տալիս, որտեղ իրեն հարմարեր, այնտեղ նշանակում էր։ Բնականաբար Արգիշտի Քարամյանը չէր կարող այդպես երախտամոռ գտնվել և Նիկոլ Փաշինյանին պատասխանատվության ենթարկել։ Խոսքը վերաբերում է նաև սեպտեմբերի 21-ի դեպքերին, երբ ծնողներին կոպիտ ձևով լիազորությունները չարաշահելով բերման ենթարկեցին Եռաբելուրուն, 18 ծնող ճանաչվել է տուժող, և այս ամբողջ ամիսների ընթացքում, եթե չեմ սխալվում, 8 ամիսների ընթացքում որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Այն դեպքում, երբ որ ամբողջ համացանցում պտտվում են այդ ոստիկանների նկարները, տեսանյութերը, այսինքն իրենց համար որևէ անակնկալ չկար և այստեղ քննություններ նույնիսկ պետք չէր, դժվարություն չկար, իրենց այդ հարցում ամեն հարցում ծնողներն օգնել են։ Համոզվեցինք, որ անգործություն է, մենք այլևս դիմեցինք դատախազություն իրավական լուսման առումով։ Նախկին դատախազից ակնկալիքներ ունեինք, մտածում ենք նախկին համակարգից մնացած պաշտոնյա է, մի գուցե ինչ-որ կաշկանդվածություն չունենա։ Այսօր նոր դատախազից վարչապետի խորհրդական, որը միջամտում էր, հիշում եք, քրեական գործին, որպես վարչապետի խորհրդական, դա հայտարարվեց և որևէ հետևանք չունեցավ։ Ինչ պիտի ակնկալենք, օրինակ դատախազի ընկերուհուց, ՄԻՊ-ից, կամ Նիկոլ Փաշինյանի դասընկերոջից, Վահե Ղազարյանից, ոստիկանապետ, կամ թիկունքից, աջ ձեռքից, Սուրեն Պապիկյան, հա, պաշտպանության նախարար, և ընդհանրապես բոլոր ուժային կառույցների ղեկավարներից։ Սա պարզապես 1 տարի անց արձանագրում ենք, այնինչ որ բոլորիս համար պարզ էր, բայց ուղղակի մենք այսօր պաշտոնապես արձանագրում ենք, որ ամբողջ իրավական համակարգը, ուժային կառույցները մեկ մարդու անձնական օգտագործման համար են ծառայում, բոլորը կախվածություն ունեն այս մարդուց, որովհետև ով կլիներ օրինակ Արգիշտի Քարամյանը, եթե իրեն պաշտոն տված չլիներ Նիկոլ Փաշինյանը, բնականաբար այս արդյունքը պիտի լիներ կառույցները։ Ես դիմում եմ նաև միջազգային այլ կառույցներին, բոլոր այլ երկրներին, որոնք ժողովրդավարական անվանտակ այս ամենը խցկեցին մեր երկիր, և իր բոլոր քայլերը բացատրում են ժողովրդավարության հաղթանակով։ Ես ուզում եմ հարցնել ձեր երկրներում մարդուցներ ժողովրդավարական երկրներում իրավական համակարգին, այսպես էլ պաշտպանող շարժային քաղաքացիների իրավունքները։ Հայտարարվեց, որ այլևս իրավական հարթության մեջ ակնկալիք ունենալու երկու հատված է, այո, իսկ ողնում որպեսզի մեր պայքարը լինի քաղաքականություն։ Ես չեմ հասկանում այն մարդկանց, որոնք այն ծնողներին է, որոնք ասում են, որ դեռ քաղաքականության չեն զբաղվում։ Եթե քաղաքական կեղտոտ այլանդական բարոյական արդյունքում զոհվել է, ես այսօր որդի չունեմ, հենց այդ քաղաքականության արդյունքում, ես ինչի չպիտի այդ նույն քաղաքականության պատճառով ավելի բարոյական հարթության մեջ պատասխան ստանամ։ Մի քիչ կմանրամասնեք, ինչ ասել է քաղաքական, որովհետև նույն իշխանությունները շահարկում են դա, և ասում են, որ զոհվածի ծնողները, ծնողներին ընդդիմադիր քաղաքական ուժերը մղում են դեպի քաղաքականություն, և իրենց միջոցով են փորձում իրենց նպատակներն իրագործել։ Նիկոլ Փաշինյանը և իր թիմակիցները մեզ շփոթում են իրենց հետ, որոնք իրենք իրենցից ոչինչ չեն ներկայացնում և սպասում են, ով ինչքան կվճարի, ըստ այդմ իրենց գործողությունները պայմանավորված է դրանով։ Եթե իրենք կարծում են, որ մենք էլ պատճառ չունենք պայքարելու, մենակ գումարն է, իրենք իրենց հետ են հաստատ շփոթում։ Իրենց էլ եմ հասկանում, որտեղ իրենց ամբողջ շրջապատը այդ տեսակ, այդ որակի մարդիկ են։ Քաղաքականությամբ զբաղվել, արձանագրել, որ
ասեցի իրավական հարթության մեջ այս հարցը լուծում ստանալ չի կարող, որովհետև այս իրավական համակարգը գտնվում է մեկ մարդու ձեռքում, իսկ այդ մեկ մարդուն իշխանությունից հեռացնելու համար քաղաքական պայքար է։ Ծնողները, նույնիսկ եթե 5000 զոհի ծնողն էլ այսօր կանգնի մեր կողքին, մենք միայնակ այդ հարցը լուծում չենք կարող ստանալ։ Մեր իրավական հարցը լուծվելու է միայն այն ժամանակ այս խունտայի հեռացումից հետո։ Հետևաբար դուք ինչ ակնկալիք ունեք այս առումով քաղաքական ուժերից։ Ի վերջո ժողովուրդը նաև շատ դեպքերում հիասթափություն է արտահայտում ընդդիմության նկատմամբ, ասելով, որ իրենք տապալեցին քաղաքական շարժումը, չկարողացան հեռացնել Փաշինյանին և նրա իշխանությունը, և հիմա շատեր ուղղակի ազգային ժողովի մանդատները վերցրած նրանց հետ գործողման են գնում, սեփական օրակարգով ինչ-որ անհասկանալի նախագծեր են քննարկում։ Բայց եթե այո, հասկանում ես, որ քաղաքական ճանապարհով է հեռացումը իրականում հնարավոր, բայց մենք այսպիսի միջոցով ենք դրվում, որ իսկ քաղաքական ասելն սխալ կլինի, ուղղակի ինքնապաշտպանական բնազդը պիտի գործի։ Մենք այստեղ ենք, ես օրինակ Երևանից կոչ եմ անում, որ դադարեցնենք մեր երիտասարդ սերնդի սպանդը, դադարեցնենք մեր տղաների սպանդը և մեր հայրենիքի հանձնումը։ Այսինքն այստեղ այս կոչին քաղաքական ուժ կմիանա, քաղաքական ուժից ինչ-որ ներկայացուցիչներ կմիանան, թե կմիանան հասարակ քաղաքացիներ, որոնք իսկապես ուզում են ընդհանրապես այս իրավիճակ, արդեն նշանակություն չունի, բայց պետք է համախմբվել այդ գաղափարի շուրջ, հասկանում ես, շատ ոչ թե ինչ-որ իշխանության կամ չգիտեմ գործության։ Ինչ ձեր կարծիքն է հետաքրքիր, դուք ինչպես եք մեկնաբանում այն, որ հասարակությունը այսօր հենց ձեր ասած գաղափարի շուրջ մեծ մասամբ չի համախմբվում, նույն զոված զինվորների բազմաթիվ ծնողներ, չգիտեմ, նրանք տասնյակ են, հարյուրավոր թե հազարի հասնող իշխանական մոտեցումներ ունեն, պրոիշխանական, գնում են, հանդիպում են Նիկոլ Փաշինյանի ու նրա տիկնոջ հետ, հյուրընկալում են նրա տիկնոջը իրենց տանը, դուք ո՞նց եք սա բացատրում։ Անուն ինչ են նրանք այդպես անում կամ այդպես վարվում։ Գիտես, շատ վատ բան երևի կասեմ, բայց եթե մարտի 1-ի զոհերի հարազատների մեջ 10 հոգու մեջ կարողացան ժամանակին գտնել 1 քլոյան, պատկերացնեք 5000 հոգու մեջ քանի քլոյան կարելի է գտնել։ Այնպես որ այլ գնահատական չունեմ տալու։ Շատերը գուցե կիսում են մեր տեսակետը, հավատ չունեն, այլ ինչ որ այսօր մենք հայտարարեցինք, իրենք իրենց տանը նստած էին մտածում, որ այս իրավական համակարգից ոնց կարելի է ինչ որ բան ակնկալել։ Այնպես չի, որ մենք այդպես շատ միամիտ էինք և մտածում ենք ինչ-որ բան պիտի լինի, բայց կան պարզ գործընթացներ, գոնե դու ինքդ քեզ հարգելու համար ինչ-որ ճանապարհ պիտի անցնես, դու պիտի ասես գոնե քեզ, որ դու չես լռում, որ դու հանդիսատեսի կարգավիճակով չես նստած և նայում, թե ոնց է ներախուտ մորթում, երկիրը թանձնում, հետո դա շարունակական է ու դա երբեք չի սպառվում, այդ շարունակությունը պահպանվում է ու այդ նույն մարդիկ, որոնք մեզ հասցրել են այս աղետի եզրին, այսօր շարունակում են իշխել և իրենց այդ ավերածություններ բերող գործունեությունը շարունակվում է, սա պետք է ինչ-որ մի պահի դադարի, այսինքն մարդ կա դա հանգիստ է նայում, նստած տանը սպասում է, թե ուրիշները դա կանեն, ինքն է վերջապես կազատվի, ես այն մարդկանցից եմ, որ չեմ կարող նստել նայել։ Այստեղ քանի ծնող եք։ Անկեղծ ասած չեմ հաշվում։ Մոտավոր, հա, 10-նյակ 20, 100-ի հասնում է։ Մշտապես, որ ակտիվ են, բարբերաբար գալիս են ակցիաներին, հավանաբար 50-60 ծնող։ Տեսեք, մոտ 5000 զոհ ունենք, հա, որոշ տվյալներով շատ, ԿՊԱԿ-ների տվյալներով ավելի քիչ, 4000-ի մոտիկ, կարևոր չէ թիվը այս դեպքում, բայց մի քանի հազար են, այդ մի քանի հազարից փաստորեն ընդամենը 50-60 ծնողն է ակտիվ, սա էլ է, չէ, ինչ-որ մի բանի ցուցիչ։ Ցուցիչ է նաև այն բանի, որ մարդիկ հավատք չունեն մեր երկրում գործող իրավական համակարգի նկատմամբ, և հավանաբար իրենք մեզ նայում են շատ այսպես կամահրանքով, որ միամիտ են, չեն հասկանում, մենք հասկանում ենք, մենք արձանագրում ենք և մեր պայքարը շարունակում ենք, ամպայման ինչ-որ հանգրվանի այս ամենը հասնելու է, իրավական ճանապարհով չեղավ, փորձելու ենք դա անել քաղաքական ճանապարհով, և բոլոր են մարդիկ, որոնց մտահոգում է իրենց երկրի ճակատագիրը, այս ջահել սերնդին հերիք է տանեք, հողին հանձնեք, տակը սրտիկներ դնեք, մոմեր դնեք, աղոթող ձեռքեր դնեք, զզվելի է, զզվելի ուղակի, ոնց կարող եք ապրել այս երեխեքի չապրած կյանքը, դուք ոնց եք կարողանում տանը նստած հանգիստ նայել, այդ լուսանկարներին նայել, սրտաճմլիկ արտահայտություններ անել ու շարունակել ձեր հանգիստ կյանքը, ես ուղակի չեմ կարողանում, ես չգիտեմ ինչ կլինի այս պայքարի վերջում, միգուցե ոչինչ չլինի, միգուցե սա մեր վերջն է, միգուցե մենք արձանագրում ենք, որ մեր վերջին ենք հասել, բայց ես չեմ կարող լռել, ես չեմ կարող խոտի կարգավիճակով նստել և նայել այս ամենի ինչին, ընդհանրապես։ Շնորհակալ եմ։